Ինչպես ազատվել դիմակներից, հանգիստ հանդիպել հարազատներին, նորից ճամփորդել, մի խոսքով վերադառնալ նախկին նորմալ կյանքի։ Ըստ մասնագետների, դա մոտակա ամիսներին դժվար թե ստացվի, բայց պատվաստանյութերը հույս են տալիս։ Այս շաբաթ Հայաստանում արդեն սկսել են պատվաստել կորոնավիրուսի դեմ Սպուտնիկ V ռուսական պատվաստանյութով։ Բայց դա չի նշանակում, որ յուրաքանչյուր ցանկացող կարող է այժմ պատվաստվել։ Դա անգամ դեռ չի նշանակում, որ սկսել են ռիսկի խմբում գտնվողների, տարեցների, քրոնիկ հիվանդների պատվաստումները։ Խոսքը դեռ միայն փոքր և խիստ սահմանափակ խումբ մարդկանց մասին է։ Պատվաստվում են միայն COVID հիվանդանոցների բուժաշխատողները, մոտ 1000 հոգի ըստ ցանկության։ Պատվաստանյութի այդ փոքր խմբականակն էլ նվիրատվություն է Ռուսաստանի կողմից, այսինքն գնման գործընթացը ևս դեռ չի մեկնարկել։ Հայաստանը այժմ ակտիվ բանակցում է Ռուսաստանի հետ պատվաստանյութի մատակարարումը կազմակերպելու համար, բայց դեռ հայտնի չէ ոչ Հայաստանին մատակարարվելիք ռուսական պատվաստանյութի քանակը, ոչ դրա վրա ծախսվելիք գումարը։ Հաստատ է միայն մի բան. Պատվաստումների բուն գործընթացը Հայաստանը կսկսի հենց ռուսական Սպուտնիկ V-ով, հավանաբար մարտի սկզբին։ Առողջապահության նախարարությունը դեռ միայն այդ պատվաստանյութի կիրառման ուղեցույցն է հաստատել Հայաստանում։ Երբ Հայաստան հասնի ռուսական Սպուտնիկ V-ն, նախ կպատվաստվեն ռիսկի խմբում գտնվողները, տարեցները, 16-ից 64 տարեկան քրոնիկ հիվանդները, բուժաշխատողները և սոցիալական խնամքի կենտրոնների աշխատակիցները, երկրորդ փուլում արդեն պատվաստելու հնարավորություն կստանան կրթական, տրանսպորտային ոլորտի աշխատողները, պետական ծառայողները և զինծառայողները։ Պատվաստումը կամավոր է, կատարվելու է երկու դեղաչափով՝ ուսից կամ ազդրից ներարկմամբ, 3 շաբաթ պարբերականությամբ։ Բոլոր պատվաստվողները կստանան պատվաստման թերթիկ, դրանում նշված են նաև պատվաստումից հետո հնարավոր երևույթները։ Առաջիկայում հնարավոր է նաև անգլոշվեդական AstraZeneca ընկերության և Օքսֆորդի համալսարանի համատեղ մշակած պատվաստանյութը հասանելի լինի Հայաստանում COVAX Facility նախաձեռնության միջոցով։ Դրա համար Հայաստանը նախնական հաշվարկներով դեռ անցած տարի 6 միլիոն դոլար է նախատեսել 300 000 մարդու երկու դեղաչափով պատվաստելու հաշվարկով։ Ըստ առողջապահության նախարարության, AstraZeneca-ն կարող է Հայաստան հասնել մարտի վերջին, սակայն մինչ հայաստանյան պատվաստումների հեռանկարներին մանրամասնորեն դառնալը նախ փորձենք հասկանալ, ինչ հիմնական պատվաստանյութեր կան, ինչով են իրարից տարբերվում, ինչպես են դրանք գործում։ Մարդկությունը իր պատմության ընթացքում բազմաթիվ համաճարակներ է տեսել, օրինակ ժանտախտը, ծաղիկ հիվանդությունը, կարմրուկը, դրանցից յուրաքանչյուրը միլիոնավոր մարդկանց մահվան պատճառ է դարձել։ Եվրոպական քաղաքներում այժմ էլ կարելի է հանդիպել այսպես կոչված ժանտախտի սյուների, որ կանգնեցվում էին համաճարակը հաղթահարելու պատվին։ Միջին դարերում ժանտախտից մահացել է տարբեր գնահատականներով Եվրոպայի բնակչության առնվազն 1/3-ը։ Ծաղիկ հիվանդությունից 300 միլիոն մարդ է մահացել միայն 20-րդ դարում։ Սարսափելի այս հիվանդությունների մասին այսօր չեն հիշում հենց մասսայական պատվաստումների շնորհիվ։ Այժմ աշխարհը նոր կորոնավիրուսի դեմ է պայքարում։ Այս համավարակը առանձնանում է ոչ միայն իր տարածման աշխարհագրությամբ, այլ նաև դրա դեմ պատվաստանյութերի ստեղծման արագությամբ։ COVID-19-ին դեմ պատվաստանյութ ստանալու համար բազմաթիվ երկրների գիտնականներ սկսեցին աշխատել այն վայրկյանից, երբ Չինաստանը ուսումնասիրեց և հրապարակեց դրա գենետիկ տվյալները 2020 թվականի հունվարին։ Հիմա աշխարհում ավելի քան 200 պատվաստանյութ է մշակման ընթացքում։ Դրանց մեծ մասը դեռ փորձարկումների նախակլինիկական շրջանում են։ Մոտ 6 տասնյակը կլինիկական փորձարկումներ են անցնում, և միայն 11-ն են, որ հաստատված են գոնե մեկ երկրում։ Այդ 11-ից առավել մեծ ընդգրկում ունեն 5-ը. Ամերիկյան Մոդեռնան, ամերիկա-գերմանական Pfizer-BioNTech-ը, անգլոշ-շվեդական AstraZeneca-ի և Օքսֆորդի համալսարանի մշակած պատվաստանյութը, ռուսական Սպուտնիկ V-ն և չինական Sinovac-ը։ Բոլոր այս պատվաստանյութերը վիրուսի դեմ պաշտպանիչ համակարգ իմունիտետ ձևավորելու համար ներարկվում են երկու դեղաչափով առնվազն 3 կամ 4 շաբաթ տարբերությամբ։ Կորոնավիրուսի դեպքում օրգանիզմի համար առանցքայինը վիրուսի թագը սպայք կոչվող սպիտակուցը ճանաչելն է։ Կորոնավիրուսը հենց այդ սպիտակուցով է ճանապարհարդում դեպի մեր բջիջներ, և կարևոր է, որ իմունային համակարգը հենց այդ մասնիկի սպայքի դեմ պաշտպանություն ձևավորի։ COVID-19-ին դեմ բոլոր պատվաստանյութերը կարելի է երկու հիմնական մեծ խմբի բաժանել, թե ինչ ճանապարհով են մարդու իմունային համակարգը ծանոթացնում կորոնավիրուսի թագի սպայք սպիտակուցի հետ։ Առաջին միջոցը ապա ակտիվացված կամ թուլացած կորոնավիրուս
վիրուս կամ դրա թագի կտորները ներարկելն է։ Այդ դեպքում թուլացած վիրուսը հիվանդություն չի հարուցում, իսկ իմունային համակարգը ճանաչում և հիշում է վիրուսին, հետագայում ավելի արագ և արդյունավետ պայքարելու համար։ Այս սկզբունքով է գործում օրինակ չինական Սինովակը։ Պատվաստանյութերի երկրորդ խոշոր խումբը ոչ թե բուն վիրուսն է ներարկում օրգանիզմ, այլ մարդու բջիջներին է փոխանցում կորոնավիրուսի թագը կազմող սպայք սպիտակուցի գենետիկ կոդը։ Եվ այդ դեպքում մարդու բջիջը ունենալով սպայք սպիտակուցի գենետիկ պատկերը ինքը արտադրում է այդ սպիտակուցը, իսկ իմունային համակարգը հակամարմիններ է ձևավորում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության իմունիզացիայի բաժնի ղեկավար Քեյթ Օբրայանը պատկերավոր օրինակ է բերում։ Ենթադրենք, դուք ուզում եք տորթ ունենալ։ Կա երկու տարբերակ. Խանութից ձեռք բերել պատրաստի տորթը կամ վերցնել բաղադրատոմսը և ինքնուրույն պատրաստել այն։ Or you can have the recipe for the cake. Ահա չինական Սինովակը, այսպես ասենք, պատրաստի տորտն է, իսկ մյուս 4-ը AstraZeneca-ն, Sputnik-ը, Pfizer-ը եւ Moderna-ն տորթի բաղադրատոմսն են տալիս օրգանիզմին, որ ինքը թխի, ինքն էլ ուտի։ Սակայն եթե Pfizer-ը եւ Moderna-ն բջիջին փոխանցում են կորոնավիրուսի spike սպիտակուցի գենետիկ կոդի մի հատված, ապա ռուսական Սպուտնիկը եւ բրիտանական AstraZeneca-ն կորոնավիրուսի թագի գենը դնում են այլ անվնաս հարբուխի վիրուսի մեջ եւ այդպես են ներմուծում օրգանիզմ։ Քանի որ այս 4 պատվաստանյութն էլ օգտագործում են կորոնավիրուսի գենի մի մասը, ապա մարդկանց մոտ հարցեր են առաջանում։ Իսկ կարող է օրինակ կորոնավիրուսի ներարկվող գենը ինչ-որ կերպ ազդել մարդու գեների վրա։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ֆեդերալ գործակալությունը և առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պնդում են, որ ոչ։ There's no way that mRNA can change the DNA of our human cells. Ամենաարդյունավետը այժմ գնահատվում են Pfizer-ը եւ Moderna-ի պատվաստանյութերը 95-96%. Դրանք բավական թանկարժեք են, առնվազն $25-35 մեկ դեղաչափի համար եւ պահման հատուկ սառցարանային պայմաններ են պահանջում։ Pfizer-ը -70 աստիճանում է պահվում, Moderna-ն -25-15-ում։ Այդ պատվաստանյութերը հաստատված են ամենամեծ թվով երկրներում, հիմնականում հարուստ և լավ զարգացած, որ կարող են վճարել բարձր գինը և նաև ապահովել տեղափոխման սառցարանային պայմանները։ Հենց այդ պատճառով Հայաստանում այս պատվաստանյութերը առաջիկայում դժվար թե հայտնվեն, շատ գումար և տեղափոխման հատուկ պայմաններ Հայաստանը չունի։ Հայաստանը, ինչպես արդեն ասացի, բանակցում է ռուսական Սպուտնիկը և անգլո-շվեդական AstraZeneca-ի պատվաստանյութը գնելու համար։ Ռուսաստանի հետ Հայաստանը ուղակի բանակցությունների մեջ է, իսկ AstraZeneca-ն հնարավոր կլինի ստանալ COVAX Facility նախաձեռնության միջոցով։ Դա ավելի քան 150 երկիր և տարբեր միջազգային կազմակերպություններ միավորող նախաձեռնություն է, որ կազմակերպում է արդար Բաշխումը, որպեսզի սուղ և սահմանափակ քանակությամբ պատվաստանյութը բաժին հասնի նաև ոչ հարուստ երկրներին և շուկայականից էժան գներով։ Ի տարբերություն Pfizer-ը և Moderna-ի, Sputnik-ը և AstraZeneca-ն ավելի մատչելի են։ Sputnik-ը մոտ $10, իսկ AstraZeneca-ն Հայաստանի COVAX Facility նախաձեռնության շրջանակներում առաջարկվել է 1 դեղաչափի համար $4 գնով։ Բացի այդ, դրանց տեղափոխման և պահման համար հատուկ պայմաններ պետք չեն։ Սպուտնիկը արտադրվում է ոչ միայն հեղուկի տեսքով, այլ նաև փոշու, որ կարող է սովորական սառնարանում տեղափոխվել 2-8 աստիճան պայմաններում։ Տեղում արդեն այն կարող է վերածվել հեղուկի և ներարկվել։ Կլինիկական փորձարկումները վերջերս են ավարտվել և Սպուտնիկի արդյունավետությունը գնահատվել է 91-92%։ AstraZeneca-ն ևս 2-8 աստիճանում է պահվում, արդյունավետությունը գնահատվում է 70%, սակայն դա միջինացված ցուցանիշ է։ Փորձարկումների սկզբում երկու դեղաչափերը փոքր ընդմիջումով են ներարկվել, բայց հետո պարզվել է, որ արդյունավետությունը զգալի մեծանում է, եթե երկու ներարկումների միջև առնվազն 4 շաբաթ ընդմիջում է լինում։ AstraZeneca-ի հետ կապված վերջերս հարցեր ծագեցին, մասնավորապես որոշ եվրոպական երկրներ հրաժարվեցին դրանով պատվաստել 65 տարեկանից բարձր անձանց, նշելով, որ փորձարկումների արդյունքներով տեղեկություններ չկան տարեցների վրա դրանց ազդեցության մասին։ Սակայն ԱՀԿ-ն օրերս հայտարարեց, որ խորհուրդ է տալիս այն նաև 65 տարեկանից բարձր անձանց համար օգտագործել։ Ինչ վերաբերում է պատվաստումից հետո գրանցված մահվան դեպքերին, ապա ըստ Հայաստանի առողջապահության նախարարության այլ երկրներում գրանցված մահվան դեպքերի և պատվաստման կապը ապացուցված չէ։ Հայաստանում դեռ ուղեցույցը միայն Sputnik V-ի վերաբերյալ է, AstraZeneca-ի վերաբերյալ ուղեցույց մշակված չէ և որոշված էլ չէ այդ պատվաստանյութը ում է խորհուրդ տրվում, ինչ դեղաչափերով և ինչ ինտերվալով։
Արդյոք հնարավոր կլինի առաջիկա ամիսներին դիմել եւ կամավոր պատվաստվել, եթե ռիսկի խմբերից ոչ մեկում չես։ Այս հարցը եւս դեռ հստակ պատասխան չունի։ Ամեն ինչ կախված է նրանից, թե որքան պատվաստանյութ ձեռք կբերի Հայաստանը եւ արդյոք ռիսկի խմբերում պատվաստումից հրաժարվողները շատ կլինեն, թե ոչ։ Մենք միշտ պատրաստ ենք վերանայելու շրջանակը եւ եթե հնարավորություն ունենք, ունենանք ընդլայնելու այդ։ Իսկ որքան է տևում պատվաստվելու դեպքում պաշտպանությունը, դժվար է ասել։ Ստույգ ուսումնասիրություններ դեռ չկան։ Պատվաստումները աշխարհում նոր են սկսվել, սակայն արտադրողները նշում են մոտ 2 տարի ժամկետը։ Թե որքան է պահպանվում բնական ճանապարհով, այսինքն հիվանդանալ առողջանալու գնով ձեռք բերված իմունիտետը, ևս հետազոտությունները դեռ ամբողջական չեն, բայց միջին մի ժամկետ է նշվում 6 ամիսը։ Ահակն չի արգելում հիվանդությունը տարած մարդկանց ևս պատվաստվել, սակայն հարց է, թե արդյոք ռիսկի խմբերին և չհիվանդացածներին պատվաստելուց հետո նրանց հերթ կհասնի, թե ոչ։ Հայաստանում կորոնավիրուսի առաջին դեպքը գրանցվեց 2020 թվականի մարտի 1-ին։ Այդ օրվանից ի վեր պաշտոնական տվյալներով գրեթե 170 000 մարդու մոտ կորոնավիրուսը հայտնաբերվել։ Հիվանդությունը խլել է ավելի քան 3000 մարդու կյանք։ Ողջ աշխարհում նոր կորոնավիրուսը մոտ 110 միլիոն մարդու հիվանդության և ավելի քան 2.4 միլիոն մարդու մահվան պատճառ է դարձել։ Ի դեպ, Բրիտանական Բաթի համալսարանի մաթեմատիկական կենսաբանության բաժնի ավագ դասախոս Քրիստիան Յեյցը հաշվել է, որ աշխարհի ողջ կորոնավիրուսը կարող է տեղավորվել 0.5 լիտրանոցից փոքր շշի մեջ։